Ունենք սահմանադրական հանրաքվե, որը հետաձգվել է, որ արտակարգ դրությունից հետո պիտի լինի։ Մեր երկրի վարչապետը շատ լավ հասկանում է, որ իր առայծինքը տապալված է, ոնց ինքը սիրում է, փռվել է ասֆալտին, իր սիրած վառերը վասել, և ինքը ոչինչ չի կարողանել, և ինչքան ձգի, կարծում եմ ինքը չի էլ ուզում այս սահմանադրական հանրաքվեն իրագործել, բայց նաև չի էլ կարող, որտեղ օրենքն է պահանջում, և ինչքան ձգի, միգուցե այդ ընթացքում ինչ որ օրենքի որևէ շրջանցում կարողանան գտնել, դա մեկ, երկրորդը վախում են մարդկային կուտակումներից, վախում են բողոքի ակցիաներից։